La Crescenta e hai kentroni Zavarian ճամբարը համախմբում է տարբեր տարիքի երեխաներին, կազմակերպում հիանալի խաղեր։ Ամենամարդ ճամբար 50-ից 60 երեխա է հաջախում։ Զավարյան ճամբարի մեջ մենք բզդիկներուն կսպասցնենք հայերեն կսորվեցնենք, հայկական արժեքներ կսորվեցնենք, մարդկային արժեքներ կսորվեցնենք, թատրոն, թատերական ցիրկեր, իրենց ցիրկերը կհղգեն մեր ճամբարի մեջ։ Ճամբարի հրաժեշտի երեկոյի ընթացքում սաները ներկայացրին հայկական հեքիաթների հիման վրա Սարգիս Մահսերեջանի պատրաստած թադերկության բեմականացումը։ Բզդիկները խաղալով, հաջույքով, ավազան ընկելեն վրա ջուր մայոներով անցերոսերուն կպատվին և իրենց հայերենի թատրոնի թղթիկները բռնած կամ վերա կգնեն կսորվին։ Ես աչքիցա, որ ինչպես պատրաստվեցան ասանտեսին, արդեն 8-7-ն ընթացքին 8 հատ երկ սորվեցան, երկու թատրոն պատրաստեցինք և շատ բաներ եպեցին, տխեցին, եպուկներ, համով-համով գրան այսօր ալ իրենք տխեցին ձնողներուն համար։ Բեմականացումների օգնությամբ հայերենը ավելի հեշտությամբ են գալվում։ Երեխաները հեքիաթների օգնությամբ տարբերակում են լավ ու բարին ընկալում հումորը, նաև համարձակություն ձեռք բերում։ Ես Քեմ Զավարյան գլուխ եմ։ Որըստը Քեմ Զավարյան շատ բան ենք անում, խաղում ենք, մեծում ենք, մնենք ջուրը, ամեն ինչ։ Ես զիվորնիմ և շատ ֆոներ։ Ես իմ քեմպը շատ կսիրեմ և ոս կուզեմ մույս դարին կալ և կուզեմ ընկերներս հոսելան։ Եվ I love this camp. Մեղրին շատ կսիրեմ։ Մեր սադրոնը գսեր, որ ով գաշխադի անի իրավունք ունի ու դելու և շուշանիգը չեր սիրեր աշխադիլ և հետո ասինք իրեն, որ բետքի աշխադիս, որ լավ դանդիգին մը լաս և սկսավ գամաց գամաց աշխադելու, հետո հարսանիք մը ունե ծանկամ են։ Ես շատ կսիրեմ հոսքալ, 4-որ տարիս է, ամեն օր ուրախությամ կարծնամ կալու։ Շատ ուրախ ժամանականցուցի է, որ այսօր Փեմի վրա իմ մասս ըրի իմ ընկերուիներուս հետ։ I love Camp Zavarian. Ես շատ կսիրեմ Camp Zavarian-ը. The best is mortar place in the whole world. Անգերներիս կարոտելու եմ։ Անի Թաթեփոսյան, Վարդան Իսմայելյան, Հորիզոն հեռուստաընկերություն։